Vorus kavga. Vorus mi kanısı? Tesna bunu tartışalım. Yer ku barro basem. Ko zese otobüs avatarı imasta bunu satıyorum. Bak, kim nakana var feedback mi? Ben zese, yer zese. İş kahve, iş nakare bu. Nasıl var otobüs bana? Fakat bir karşı informasyon var. Otobüs bolar arz meselesi. İnşallinelu, inşallinelu evet. Գործն ականում հիմա սեսիա չկա, լելու է կառավարության ծրագիր հաստատում և հետո պարլամենտը գնալու արձակում չկան հիշողություն չիտացում մինչև սեպտեմբերի 10-ը 10-ը։ Այսինքն օրենքների օրենսդրական գործնության առումով սեսիան մի կա հաստատության որպես ակցի չկա։ Կա մի հարց կառավարության ծրագիրը, որը պետք է նշանակվի մինչև հունիսի 10-ը և մինչև կարծեմ հունիսի 6-ը պետք է ներկայացնի ծրագիրը։ Հա, 20-ը։ Ծրագրի քննարկմանը ինչ կարող ենք մենք անել, պատգամավորները, ֆրակցիաները կարող են կարծիք հայտնել։ Այստեղ նախանի ֆիշկա, որ մենք իրանց բան անենք, մեծամասնությունը առելի է։ Ասեմ նաև ասեմ։ Հանձնա ժողովները, եթե ներսոս ստանակնամերը, դեղ մեծամաս ավելի մեծ է։ Եկեք լրիչ մոտենանք ամեն բան, նախև առաջ, նման մեծամասն դեպքում նրանք ոչ մի բանից չեն վախում, ես դարում բացարձակումից վստահ, եկեք հանգիստ բանանենք, մենք մեր տեղը ծանր լինենք և չթեթևանենք, ինչ բայց, այդ փոքրիկ պատուհանը կօգտագործվի սոլիդ, ոչ թե ջրի համար, սոլիդ հարցադրումներ անելու համար։ Նույնիսկ ինձ չի հետաքրքրում, համենայն դեպս կլինեն աշնանը օրենսդրական նախաձեռնություններ, որոնց մի զգալի մասը իհարկե կմնա կառավարության կողմում։ Ուրեմն, նորից եմ ասում, այնուամենայնիվ նրանք ունեն այնպիսի մեծամասնություն և իրենց բավականին վստահ են։ Բայց ամեն բան հարաբերական է, ամեն բան փոփոխվում է, եթե փոխում ես, մի օր փոխվում է։